Երբեմն աշխույժ Սինջար քաղաքը այսօր ավերակների է վերածվել։ Քաղաքային ծառայությունները չեն գործում եւ քաղաքը գրեթե դատարկվել է։ Փեշմերգա զինվորների կողմից 1 տարի առաջ քաղաքի գրավումից հետո ընդամենը մի քանի ընտանիքներ են վերադարձել։ Այստեղ տեղակայված են նաև Դաեշի դեմ պայքարի շուրջ միավորված ռազմական դաշնակիցների տարբեր խմբեր։ Տեղացիների խոսքով, իսլամիստ զինյալների կողմից 2014 թվականին քաղաքի բռնազավթումը սարսափազդու էր եւ կայծակնային։ Նրանք այստեղ եկան լավ զինված վիճակում, քանի որ արդեն գրավել էին Մոսուլը եւ այնտեղից զենքեր գողացել։ Նրանց ցաներ հրետանու հարձակումներին մենք դիմակայում էինք Կալաշնիկովի ավտոմատներով։ Հետագա օրերի եւ ամիսների ընթացքում տասնյակ հազարավոր մարդիկ փախուստի են դիմել։ Ոմանք սովամահ են եղել, մյուսները ինքնասպան են եղել։ Եզդի ժողովրդի հանդեպ Դաեշի իրականացված սոսկալի ոչրագործություններից խուսափելու համար։ Առավել սարսափելին հազարավոր կանանց եւ աղջիկների առևանգումներ։ Ավելի լավ էր ինձ սպանեին, քան ականատես լինեի ժողովրդիս գլխին եկած փորձանքին։ Նրանք առևանգել են ավելի քան 3000 աղջիկների եւ կանանց, նույնիսկ Եզդի երեխաների։ Մի բան է սպանել տղամարդկանց, սակայն միթե կարելի է գողանալ եւ բռնաբարել կանանց եւ աղջիկների։ Փեշմերգա զինվորները Սինջարը գրավել են 1 տարի առաջ եւ մինչ օրս պայքար են մղում իսլամիստների դիրքերից մի քանի կիլոմետր հեռու։ Զինվորները պատմում են, որ թեժ մարտերը մեղմացել են ընդամենը 1 ամիս առաջ, իսկ տարածքի 20%-ը դեռևս ծայրահեղականների վերահսկողության տակ է։ Այս զինվորները այլևս կենաց մահու պայքար պետք է տանեին։ Իսլամիստները մարդկանց խմբերով բռնում էին, սպանում եւ մարմինները դնում ինքնաթափ բեռնատարների մեջ։ Նույնիսկ ծեր կանանց հետ էին այդպես վարվում։ Դիակները երբեմն էլ նույնիսկ ողջ մարդկանց նետում էին փոսերի մեջ։ Տեղաբնակները դժվարությամբ են պատկերացնում, որ քաղաքը կարող է վերակենդանանալ, ինչպես եւ իրենց կյանքը վերականգնվել կոտրված սրտերի այս շրջանում։ Ամերիկայի ձայն, Սինջար։